Մեծորյան հերթական շաբաթվա իրադարձային պատկերը պատրաստ է ներկայացվելու ձեր ուշադրությանը։ Ֆորտունա մարզայինի եթերում Վանաձորյան օրերի հերթական թողարկումն է։ Բարև ձեզ։ Դեռ հոկտեմբեր ամսից տրված հանձնարարականների իրականացման ընթացքի խնդիրների և հեռանկարային ուղղությունների մասին է թողարկման առաջին տեսանյութը։ Բոլոր հարցերի պատասխանները համայնքի ղեկավարի հետ հարցազրույցում են։ Ընդհանրապես քաղաքի խնամքը, քաղաքի բարետեսությունը բոլորիս, այդ թվում նաև վարչապետի, մարզպետի ուշադրության կենտրոնում են, մենք այդ ուղղությամբ ենք հիմնական մեր աշխատանքները այս պահին տանում, աշխատում ենք հաղպահանության որակը շեշտակիորեն բարձրացնել, քաղաքում առևտուրը, փողոցային առևտուրը կանոնակարգել, քաղաքի արտաքին այն հիմնական ճանապարհները կամ կենտրոնական ու երևացող հատվածները բերենք նորմալ արտաքին տեսքի։ Ինչպես մեզ հետ զրույցում նշեց համայնքի ղեկավարը, հիմնական թերություններից մեկը երկրաշարժից հետո փողոցներում տեղադրված առևտրային տաղավարներն ու ժամանակավոր տնակներն են, որոնք մեղմ ասած աչք չեն շոյում, բացի այդ համահունչ չեն քաղաքի ճարտարապետական տեսքին ու իրավական դաշտի կարգավորումներին, դրանց ապամոնտաժման աշխատանքներն ընթացքի մեջ են։ Մասնավորապես Թումանյան փողոցից արդեն իսկ հանվել են և վարչապետի կողմից նկատած և նաև մեր աշխիտակ եղած մի քանի կրպակներ, որոնք կներեք, բայց նախորդ դարաշրջանի կարծես ինչ-որ մնացորդներ լինեին, երեկվա ընթացքում մոտ 7-8 առևտրի տաղավար է դուրս բերվել այդ տարածքներից, ու նաև մեր հորդորին քաղաքացիներ էին արձագանքել, ում կողմից, որ այդ տնակները տեղադրված էին եղել նախորդ մի քանի օրերի ընթացքում, մոտ 10-12 տնակ և այդ առևտրի հին տաղավարներ ու ասենք բենզալցակայաններ հին դուրս են բերվել քաղաքի տարածքից։ Թումանյան փողոցում նաև բարեկարգման աշխատանքներ են իրականացվել, հավելեց Մամիկոն Ասլանյանը։ Հնձվել են կանաչապատ գոտիները, ներկվել կերպարվեստի թանգարանինքից շենքերի պատշգամբները։ Կենտրոնական տարածքներում հողերի ու շինությունների սեփականատերերին և վարձակալներին էլ գրություններ են ուղարկել, հորդորելով բարեկարգել նշված տարածքները։ Ինչ վերաբերում է աղբահանող ձեռնարկության գործունեության կարգավորումներին, նշվեց, որ քաղաքապետարանն այդ ձեռնարկության հետ շատ խիստ հրետորաբանության մեջ է և չի ընդունել վերջինիս կատարողականը, համապատասխանաբար նաև գումար չի փոխանցել։ Պայմանավորվածություն է ձեռք բերվել, որի համաձայն իրավիճակը նոյեմբերի 1-ից շեշտակիորեն փոխվելու է։ Քաղաքապետը փոփոխություններն արդեն նկատում է։ Ես այսօր շրջում եի կենտրոնական փողոցում կար փոփոխություն, կենտրոնական հատվածում ու հարակից հատվածներում էլ նայեցի, դեռևս բավարար չի, բայց մենք նաև հետևողականորեն և քաղաքացիների ահազանգերին ենք արձագանքում և նաև ինքներս։ Ես միջև աշխատավայր այցելել ամեն առավոտ շրջում եմ անպայման փողոցներով և նաև երեկոյան դուն գնալիս շրջում եմ ու ինքս էլ նաև նկատած թերությունները արագ հասցնում եմ օպերատորին, որպեսզի կարողանանք այդ խնդիրներին լուծում տանք։ Եթե իրենց մոտ ոչինչ չփոխվի, բնական է օրենքով և մեր պայմանագրային պարտավորություններով երկուստեք կան կետեր, որոնցով մենք կարող ենք և պատժել և ընդհանուր միջև պայմանագիրը չեղել համարել։ Անդրադառնալով չնախատեսված վայրերում աղբթափողներին ու երևույթի կանխարգելման ուղղված քայլերին, համայնքի ղեկավարը նշեց, խնդիրը վերջնական կկարգավորվի, երբ ձևավորվի հասարակական հսկողություն, դե իսկ պատժամիջոցները արդեն կիրառվում են։ Ինչքան էլ ուժեր մոբիլիզացվի, ինչքան էլ մենք հետևողական լինենք, միևնույնն է, միջև քաղաքում այդ մշակույթը չձևավորվի, որ մարդը կողքի մարդուց ամաչի, չգիտեմ, սիգարետի, ծխախոտի մնացորդ նետելու կամ փողոցում արևածաղկի սերմը թափի, մեր մոտ իրավիճակ այսպես թե այնպես մեծ առումով չի փոխվելու։ Հա, կարող են կարգավորել աղբահանությունը, սանիտարական վիճակը, բայց ընդհանուր առմամբ դա կրելու է այսպես ասած տարերային բնույթ, որովհետև մեկ այլ բան է կարգի գցել աղբահանության պրոցեսը կամ սանմակրման, մեկ այլ բան է հետևողաբար կան վերաբերմունք ցուցաբերել հենց այն քաղաքացիների նկատմամբ, ում համար փողոցը աղբավայր է համարվում, այդտեղ է ամենամեծ խնդիրը։ Մաքուր Հայաստան ծրագրի շրջանակներում մենք մոտ 5-6 վարույթ արդեն իրականացրել ենք, տուգանել ենք քաղաքացիների։ Ես ավականունիստերից մեկի ժամանակ էր նշեցի, այստեղ խնդիրը նրա մեջ է, որ հասարակական հսկողությունն է բացակայում։
Համայնքի ղեկավարը դրական տեղաշարժը նկատում նաև ճանապարհաշինության ոլորտում։ Կառավարության կողմից հատկացված միջոցներն էականորեն թեթևացրել են համայնքի ուսերին դրված բեռը։ 197 միլիոն դրամ ներդրումի շրջանակներում բարելավելով 32,500 քառակուսի մետր ներքաղաքային ճանապարհ, 10,000 քառակուսի մետր փոսային, մնացած 22,000-ը հիմնական նորոգումների ճանապարհով։ Աշխատանքներն ընդգրկել են օգոստոս-սեպտեմբեր ամիսները։ Եթե առաջ որոշակի փողոցներով երթևեկելիս բոլորս ես որպես վարորդ նույնպես խուսափում էի փոսերի պատճառով, այսօր այդ խնդիրը չկա, իսկ մեծ առումով հենց որ ասում էի քաղաքում մթնոլորտ ու միջավայրը փոխվել, հենց այդ դրականության ֆոնն է, այդ նույն ճանապարհով է, որ մեր քաղաքացին ամեն օր երթևեկում կամ տրանսպորտով կամ սեփական ավտոմեքենաներով, և իրենց մոտ այդ դրական այդ տենդենսը կա, որ քանի որ այդ ճանապարհները այդ չգիտեմ անցա ներդրումը կամ մարդկանց մոտ հենց դա էլ է հույս արտնացնում, ու նաև շնորհակալություն եւս մեկ անգամ հանրապետության նախագահին, որի հանձնարարականով տրվեց այդ գումարը վարչապետին, մեր մարզպետին, որոնց անմիջական միջնորդությամբ եւ կառավարության ղեկավարի նաև բարի ցանկությամբ ու նաև տարածքային կառավարման ու զարգացման նախարարի նախարարության անմիջական մասնակցությամբ էս ասֆալտապատման աննախադեպ աշխատանքները տեղի ունեցան, հուսով եմ դրանք նաև շարունակական կլինեն, իսկ կան իհարկե դեռևս կան փողոցներ, որոնք բարվոք լինելուց հեռու են, բայց մենք ինչպես ասում են ժամանակ ունենք դրանք ուղղելու, դրանք շտկելու, ամենակարևորը նա այսօր, որ մեր քաղաքացին ունի նորմալ երթևեկելու հնարավորություն։ Ավականու վերջին նիստից հետո թե ծնողների և թե մանկապարտեզների տնօրենների կողմից արձագանքի սպասում են, հատկապես նրանցից, ում մոտ համահարթեցման արդյունքում սեղագին է նվազել, ասում է քաղաքապետ Ասլանյանը, սակայն ավել պակասը կկոմպենսացնեն։ Ես շատ խիստ հանձնարարական եմ նաև իջեցրել մանկապարտեզներին, որ անպայման սննդակարգի մեջ փոփոխություններ մտցնեն, և ըստ ուղեցույցների մանկապարտեզի յուրաքանչյուր սան իրեն հասանելի կալորիականությամբ սնունդ ստանա, հուսով եմ մենք կարողանանք այդ կոմպենսացնել, և եթե մի տեղ մի փոքր էժանացել է վարձը, մյուս տեղերում ավելի շատ 500-1000 դրամի չափով թանկացել է, կարծում եմ դա դրականորեն կանդրադառնա մանկական այդ առողջ միջավայրը ապահովելու համար մանկապարտեզներ։ Վերջում Մամիկոն Ասլանյանը խոսեց Վանաձորի զարգացման ծրագրից և քաղաքի 2018 թվականի բյուջեի կազման գործընթացից, նշելով, որ օպտիմալացումը շարունակվելու է։ Այսպես թե այնպես մենք ունենալու ենք կադրերի որոշակի տեղաշարժ, դա կլինի կրճատման թե ավելացման միջոցով, էական չէ, բայց դրանք միշտ են, ասենք եթե մենք նոր գործառույթներ ենք մեզ վերագրում կամ զարգացման նոր ուղություններ ենք մտնում համայնքով, բնականաբար կունենանք նաև հաստիկի որոշ տեղերում ավելացումներ, եթե մենք զգում ենք, որ մեր օպտիմալ կառավարման համար ենթադրենք ինչ-որ հոակում պետք է ոչ թե 25 հաստիքի աշխատող, այլ 20, մենք գնալու ենք նաև դրան, որովհետև մենք այլ տարբերակ չունենք, և այսօր համայնքը, համայնքապետարանը ու ընդհանրապես համայնքի ղեկավարությունը ոչ թե նրա համար է, որ հենց ինքը անընդհատ աշխատատեղեր ստեղծի իր ենթակայության օբյեկտներում, այլ նրա համար է, որպեսզի քաղաքացիներին մատուցի պատշաճ որակի ծառայություններ, և այն մեր միջոցները բյուջեի մենք կարողանանք ավելի շատ ուղենք քաղաքային տնտեսության զարգացման, այդ ձեր ասած ենթակառուցվածքների, ճանապարհների, ջրերի մաքրման, ցանցի կամուրջների վերանորոգման, ընդհանրապես տրանսպորտային ցանցի բարելավմանը, քան թե մենք ավելորդ ուրճացված հաստիկներ ունենք։ Հիմա բյուջեի վրա աշխատանքային խումբը բյուջեի նախագծի վրա աշխատում է, սահմանված ժամկետներում այն կներկայացվի հանրային քննարկման, որից հետո արդեն տարեվերջին բյուջեն մենք կընդունենք այդ բյուջեն, իսկ զարգացման ծրագրերի հետ կապված մենք նախորդ տարի հաստատել ենք Վանաձորի 5-ամյա զարգացման ծրագիրը, այս տարի մենք նաև կունենանք նոր, քանի որ նոր ուղություններ են նաև նախանշվում, և արդեն կոնկրետ գործողություններ են կատարվում, մենք այդ ուղղությամբ էլ նաև կունենանք որոշակի ուղումներ։ Հարցազրույցը համայնքի ղեկավարի հետ ավարտեցինք դրական նոտայի վրա, անկախ մեծ ու փոքր փոփոխություններից կարևոր է մնում քաղաքի տնտեսական զարգացումը, ինչին մեծապես նպաստում են ներդրումներն ու ձեռնարկությունների հիմնումը։
Վանաձորը պետական իշխանությունների կողմից հայտարարվել է ներդրումային բաց գոտի, անվանմանը համահունչ ձեռնարկված գործողություններն արդեն նկատելի են։ Քաղաքում այնուամենայնիվ մթնոլորտ է փոխվել, դրական մթնոլորտ է փոխվել, ոչ միայն արձագանքներ կան, ասենք, դրսի մեր գործընկերներից կամ ընկերներից, մեր նախկին համակաղակացիներից, այլ նաև մի շարք այլ մարդկանցից, կազմակերպություններից, որոնք ցանկություն ունեն Վանաձորում որոշակի ապահովման միջոցներ ունենալու դեպքում անպայման իրենք ներդրումներ կատարեն, իսկ նաև մենք էլ մեր կողմից և համայնքի ղեկավարության անունից և մարզպետի և ընդհուպ միջև կառավարության ղեկավարի անունից տրվել են այդ երաշխիքները, որ Վանաձորում բիզնես միջավայր առողջ ձևավորելու բոլոր պայմանները ստեղծված են ու դրանք կան, իսկ ակնառու են այն դեպքերը, որ արդեն Վանաձոր քաղաքում շատ մեծ լայնամասշտաբ մի քանի շինարարական կազմակերպությունը իրականացնում են մեծ ծավալի շինարարական աշխատանքներ, որոնք նախորդ տարիների համեմատ աննախադեպ բարձր է, մենք վիճակագրական նաև տվյալներ ունենք, որ եթե անցյալ տարվա հետ համեմատենք կամ նախանցյալ մոտարպես 3 անգամ ավել հիմա մեծ այդ ծավալի աշխատանքներ են իրականանում։ Ապօրինությունների դեմ պայքարի հերթական ուղղությունը, որի մասին նշվեց, քաղաքի ճարտարապետական դիմագի զփչացնող տնակների և տաղավարների ապամոնտաժումն է։ Խոսքը դեռևս չի վերաբերում տնակային ավաններին, այլ առաջին փուլում միջպետական ավտոճանապարհներին կամ դրանցից տեղակայված ժամանակավոր շինություններին։ Ծանոթման նախանշած ժամկետի ավարտին մեկնարկեցին Վանաձոր քաղաքում 1988 թվականի երկրաշարժից հետո ինքնակամ տեղադրված տաղավարների և ժամանակավոր կառույցների ապամոնտաժման աշխատանքները։ Դրանց մեծ մասը համայնքային հողատարածքների վրա է ու անտերության է մատնված տարիներ շարունակ, իսկ այն շինությունների համար, որոնք տերեր ունեն, նախապես զգուշացվել է, հեռացնել է պետք։ Նպատակն է քաղաքը բերել պատշաճ տեսքի։ Հաշվի առնելով Վանաձորից զբոսաշրջային հեռանկարները դրանց ուղված քայլերից է նաև ենթակառուցվածքների բարեկարգումը։ Համայնքի ղեկավարի խոսքով առաջին փուլում աշխատանքները կենտրոնացվել են քաղաքի վարչական տարածքով անցնող M6 և M8 միջպետական ավտոճանապարհներին, որոնք ներառում են Բաղրամյան պողոտան, Շիրակի խճուղին, Նարեկացի, Թումանյան, Զորավար Անդրանիկի փողոցներն ու Երևանյան խճուղին, ինչպես նաև դրանց հարող տարածքների և քաղաքաշինական հատուկ կարգավորման գոտում գտնվող Վարդանանց, Շիրակի, Թումանյան և Գրիգոր Լուսավորիչ փողոցներով պարփակված հատվածը, ներառյալ Տիգրան Մեծ պողոտան։ Նշված փողոցներում հայտնաբերված 80 տաղավարների ու ժամանակավոր տնակային կառույցների համար թույլտվություն տրված չէ, ուստի դրանց առկայությունն ապօրինի է և ենթակա է ապամոնտաժման։ Քաղաքապետ Մամիկոն Ասլանյանն անձամբ է շրջում քաղաքում ու հետևում գործընթացին քաղաքի տեսքը փչացնող տնակների ու առևտրային տաղավարների հայտնաբերման ու գույքագրման վերաբերյալ հանձնարարականներ է տվել նաև համատիրությունների ղեկավարներին։ Խնդիրն առաջնահերթությունների շարքում է։ Քաղաքապետ Ասլանյանն ընդգծում է, նախաձեռնությունը դրական ընդունելության է արժանացել քաղաքացիների շրջանում։ 6 հոգի կամավոր կերպով հեռացրել է իր տաղավարը, իսկ այն սեփականատերերը, ովքեր ծանուցվելուց հետո ժամանակավոր տնակներն ու առևտրային տաղավարները չեն կարողացել տեղափոխել, քաղաքապետարանն է աջակցում, որ շինությունները հնարավոր է ամբողջական են տեղափոխում պահպանության վայր, որոնք հնարավոր չէ մաս-մաս։ Նաև տեղեկացնում են, օրինախախտներն այսուհետ կենթարկվեն վարչական պատասխանատվության համայնքի հողի վրա դրված տնակի համար տուգանվելով 400 000 դրամ, իսկ սեփական հողի վրա դրվածի համար 200 000 դրամի չափով։
Քաղաքի գլխավոր ճարտարապետի գնահատմամբ վերջին տարիներին հնարավոր է դարձել որոշակիորեն ազատվել բնակելի տնակներից։ Այժմ էլ ժամանակն է հող պատրաստելու հատուկ քաղաքաշինական գոտու տարածքի զարգացման համար։ Մինչև տարեվերջ միջպետական ճանապարհներն ազատելուց հետո գործընթացը տարվելու է համայնքի ներսում առկա տաղավարների ուղղությամբ։ Հերմինե Յավրյան, Համլետ Պապանյան, Վանաձորյան օրեր։ Քաղաքում շարունակվում են ծառերի հետման աշխատանքները, գոյացած վառելափայտը տրամադրվում է կարիքավոր ընտանիքներին։ Մանրամասները տեսանյութում։ Վանաձորի Տիգրան Մեծ Զորավար Անդրանիկ Նժդեհի փողոցներում շարունակվում են ծառերի հետման աշխատանքները։ Մինչ օրս հետվել է շուրջ 110 ծառ։ Ստացված վառելափայտը տրամադրվել է տնակային ավանների, սոցիալապես անապահով 15 ընտանիքի և 1 մանկապարտեզի։ Հերթական հետման արդյունքում գոյացած փայտանյութը ըստ ներկայացված դիմումների տրամադրվեց ազատամարտիկների ընտանիքներին։ 6 հոգու համար դիմել են քաղաքապետին անապահովներին վառելափայտ տրամադրելու համար, չեն մերժել մեր դիմումը, շատ շնորհակալ ենք մեր քաղաքապետից։ Նախորդ տարիներին չենք դիմել, այս տարի առաջի անգամ եմ դիմում ու չի մերժել մեզ քաղաքապետը։ Այդ վելուն զուգահեռ վնասազերծվում կամ հատվում են փտած և անցորդների, երթևեկության կամ հարակի շինությունների համար վտանգ հանդիսացող որոշ ծառեր։ Մայթեզրերի ծառերի հետման աշխատանքները մեկնարկել են հոկտեմբերի 16-ից և կշարունակվեն մինչև նոյեմբեր ամսվա վերջ, որքան որ եղանակային պայմանները թույլ կտան։ Հերմինե Յավրյան, Արեն Ավաքյան, Վանաձորյան օրեր։ Բնությունն առատ բարիքների աղբյուր է, բայց պետք է հիշել, որ այն անսպարտ չէ և չի ներում իրեն շահագործողներին, ուստի պետք է բնությանը վերադարձնել նրա տվածի գոնե 5%-ը։ Հակառակ ձմռան ուղեկցվող ծառահատումներին այսօր առավոտյան Վանաձորում մեկնարկել են ծառատունկի աշխատանքներ։ Մասսայական ծառատունկին մասնակցում են Լոռու մարզային և Վանաձորի համայնքային իշխանությունների ներկայացուցիչները։ Խնձորութի անտարպետության անտարային հողերից 3 հեկտար տարածք, որտեղ հիմա մենք գտնում ենք այժմ, և այստեղ 3 հեկտարի վրա նախատեսում ենք, որ պետք է տնկենք 7000 հատ ընդհանուր թվով ծառեր, սոճենի և կաղնի տեսակի։ Լա հետագայում տնկելուց հետո անհրաժեշտություն է լինելու իրականացնել խնամք այս ծառերի անտարային կուլտուրաներին, որպեսզի նրանք կարողանան աճել։ Մի քանի տարի պետք է իրականացնենք խնամքը և ամեն ինչ բարեհաջող կատարվելու դեպքում, ուրեմն կունենանք 6-8 տարի հետո Միացյալ Սաղարթով կանաչ զանգված, հիմնական վտանգը անասուններն են, կովերը, որ ազգաբնակչությունը արածեցնում են մեր անտարային հողերում, եթե արածեցում չիրականացվի ստեղ, հնարավոր է, որ ծառերը նորմալ վիճակում լինեն, կփորձենք նաև պայքարենք ազգաբնակչությանը հասկացնենք, որ պետք չի նման բաներով, ես էլ կոչով խնդրանքով դիմում եմ, որ խուսափեն անտարային տարածքում, անտարային հողերում արածեցում իրականացնելու, որը մեծ վտանգ է ներկայացնում մեր ծառերի համար։ Խնամքը իրենից ներկայացնելու է ուրեմն փխրեցման աշխատանքներ, խոթունց, քախան, չորացած որոշ ծառերի փոխարինում նորերով և այլն։ Հավաքվել են մեր ընկերները, օգնում են մեզ, շատ ուրախ ենք, շատ շնորհակալություն բոլորին։ Նաև Հայանտարի ղեկավարությունից ստեղ ներկայացուցիչներ կան, մասնարապես տնօրենի տեղակալի մակարդակով, շնորհակալություն բոլորին օգնության համար։ Այս ճանապարհով մենք կարող ենք վերականգնել մեր անտառները, որը մեր, միշտ էլ ասել եմ և ասում եմ, ամենակարևոր հարստություններից մեկն են։ Մեծ սիրով նախաձեռնությանը միացել ենք Հայանտարի կազմակերպած, մարզպետարանը, համայնքապետարանը և մի շարք այլ կառույցներ ու կազմակերպություններ, ու նաև խոստացա ես, որ ամեն տարի կայցելենք այս տարածք, որպեսզի մեր տնկած ծառերին նաև խնամենք ու որպեսությունը հարցնենք։
մի քիչ ֆետիշացած չտուա, բայց երեխա ստեղծելու նման մի բան է, իհարկե բնության մեջ երեխա, որովհետև այդ ծառերն են, որ ապագայում ամեն ինչին ծառայում են, սկսած էսթետիկային, առողջությանը, էկոլոգիային եւ կներեք նաեւ վերջում նաեւ վարելապայտ են դառնում։ Շատ լավ միջոցառում է ամենակարևորը։ Ու երբ որ նայում եմ մարդիկ սենց հաճույքով տնկում են, բնականաբար կպահպանեն, նորից Վանաձորը կդառնա կանաչ քաղաք, ամենակարևոր բանը։ Իսկ որպես ուրիշ կարամ ասեմ, որ այսքան մարդ ստեղ աշխատում է, ֆիզիկական ակտիվությունը առողջության համար լավ է, մյուսն էլ դե անտառը կրկնելու չի լինի, բայց մեր թոքերն է, քաղաքի թոքերն է, ինչքան շատ լինի, ինչքան թթված լինի, շատ լինի, բոլորիս համար պետք է լավ լինի։ Մարզական կյանքից Լոռվա սրտում սկիզբ առած ազգային կողմշամարտի Հայաստանի առաջնությունն անցեկացվել բնորանում։ Ավանդույթի համաձայն մարտերը մեկնարկել են երաժշտության բուպարով։ Նախաձեռնության հեղինակները մտադիր են ոչ միայն վերակենտրոնացնել ավանդական մարզաձևը, այլ նաև հասցնել Եվրոպայի և աշխարհի առաջնությունների մակարդակի։ Վանաձորում սկսվեց կողքը, դրա համար Վանաձորում անցկացվեց։ Մենք երբեք մեր ավանդույթները չենք խախտում եւ նաեւ ես միշտ ասել եմ եւ նաեւս մեկ անգամ կկրկնվեմ, որ մենք մեր ազգային ձևերը պետք է պահպանենք, այսինքն մենք մի պահ կորցրել ենք, հիմա մենք վերակենդանացնում ենք, վերականգնում ենք, հաջորդ քայլը կլինի ամրապնդումը, երրորդ քայլը արդեն համաշխարհային այսպես ճանաչելիություն բերելը։ Նախկինում անցկացվել են կողմշամարտից տարբեր միջոցառումներ, բայց չի պրոպագանդվել, չի խոսացվել դրա մասին։ Հիմա մենք անում ենք այն, ինչ որ պետք է անենք։ Իսկ Հայաստանի Հանրապետության առաջնությունը նպատակային է, որ ի հայտ բերենք լավագույն մարզիկներին եւ կարողանանք մասնակցել միջազգային, ուրեմն միջազգային կա միջազգային ֆեդերացիա ազգային ձևերի եւ ամեն ազգային ձև անցկացնում է իր աշխարհի առաջնությունը։ Մեր մարզիկները հնարավորություն ունենան մասնակցելու աշխարհի եւ Եվրոպայի առաջնություններ։ Միչեւ ինքներս կարողանանք հասնենք այն մակարդակին, որ մենք ինքներս անցկացնենք հայկական կողմշամարտից աշխարհի առաջնություն։ Մեր ազգային սպորտն է, առաջի անգամ էսպիսի մրցաշար են կազմակերպել, իմ համար պատիվ էր, որ հաղթեցի այս մրցաշարը։ Շատ լավ պատրաստություն էինք տեսել իմ ընկերների, իմ տրիներների հետ, սպորտսմեն, և լավ էր ամեն ինչ, տպավորությունը լավն էր։ Հիմա եզրափակիչ եմ դուս եկել, ֆինալ եմ կպնելու ու հուսամ, որ կկրեմ։ Լավ եմ տրամադրված։ Մարզային ֆորտունայի եթերում Վանաձորյան օրերն էր։ Մնացեք բարիավ, մինչ հաջորդ շաբաթ։